Պահանջս ասել եմ, դեռ այն ժամանակ միջև պատերազմը նույնիսկ, երբ որ մեր ծաղուր արևելքում էր սկսվել պատերազմական գործողությունները, Սիրիա, Իրաք, Լիբիա, արդեն պարզ էր, որ աշխարհում սկսվել է ռեսուրսային պատերազմներ, այսինքն բնական ռեսուրսների պաշարների շուրջ են այս պատերազմները, եւ հիմա մենք ականատես ենք, որ եւ 20 թվականի եւ սեպտեմբերի 22 թվականի հարձակումները հենց պայմանավորված են բնական պաշարների զավթմանը, ջրային աղբյուրների տիրանալը եւ դրանով գերակա դիրքեր զողեցնելը եւ դրանով տնտեսական գերակա նպատակներ ունենալը եւ այս բոլոր տարիների այս վերջի 3 տարիների այս պատերազմական գործողությունները այս խոսում են նրա մասին, որ Ադրբեջանի կողմից զավթվել են այն տարածքները, որտեղ ջրի աղբյուրներն են, հա, ջրհավաքավազաններն են, հանքավայրերն են եւ անտառային տարածքներն են։ Եվ եթե այդ ամեն ինչը չկա, փաստորեն երկիրը կորցնում է իր կենսունակությունը։ Եվ մենք տեսնում ենք, որ Արցախը Ստեփանակերտը ջրազրկվեց, հա, 20 թվականի պատերազմից հետո, հիմա բարձադիր շրջաններում են գտնվում Վարդենիս ջերմ ու որտեղ ջրհավաքավազան է Սյունիքում, եւ ամբողջ Շիկաղի արգելոցը գտնվում է Ադրբեջանի զինվորականների հսկողության տակ, եւ տարիներ շարունակ մեր կազմակերպությունը եւ Էկոլուրը եւ մյուս հասարակական կազմակերպությունը պայքարում էինք 2005-6 թվականին, որպեսզի Հայաստան-Իրան մայրուղին Շիկաղի արգելոցով չանցնի, եւ հասանք մեր նպատակին։ Հիմա այդտեղ բազմաթիվ ճանապարհներ են կառուցում ադրբեջանցիների կողմից եւ ամբողջ մտնաձորը, Սոսիների պուրակը եւ Շիկաղը, որը միակ ուսական արգելոցն է Հայաստանում եւ միջազգային կենսոլորտային պահպանության արգելոցների դասին է պատկանում, հաստորեն ավիրվում է։ Եվ միջազգային հանրությունը ոնց որ լռում է այն դեպքում, որ միլիոնավոր գումարներ, դոլարներ ծախսվել են, որպեսի կենսոլորտային համալիր ստեղծվի այդտեղ, որպեսի պահպանության ռեժիմ լինի եւ այլը, եւ հիմա եւ անտառահատումները եւ ճանապարհաշինությունը, եւ վերջում ասում, որ 6 գյուղ շրջափակման մեջ է եւ 1 ճանապարհ են թողել, որը ցանկացած ժամանակ տեսնում ենք Արցախում ինչ է կատարում, կարող են փակել եւ օրինակ ներքին հանդը, հա, ու իրենք ընդհանրապես չկարողանան գոյատևել։ Նայեցեք, իսկ հանքերը շահագործվում են այս պահին։ Հանքերը չեն շահագործվում այդ մասերում, բայց էլի շարունակեմ այդ գաղափարը ռեսուրսների վերաբերյալ 20 թվականի հոկտեմբերի 26-ին, երբ դեռ Զանգելանի շրջանը մեր հսկողության տակ էր եւ դեռ պարզ չէր, թե պատերազմը ինչով էր ավարտվելու, Ադրբեջանի շրջակա միջավայրի նախարարությունը պայմանագիր էր կնքել եւ մրցույթ էր հայտարարել, և այդ մրցույթում հաղթող էր ճանաչվել անգլո-ասիական կորպորացիան, և Զանգելանի ոսկու հանքը տրվել էր նրան։ Հիմա այս տարվա հուլիսին կնքվել է պայմանագիր նույն կազմակերպության հետ, անգլո-ասիական կորպորացիայի հետ, մի քանի հանքերի, Արցախի մի քանի հանքերի, այդ թվում եւ Կաշենի, որ հավատարմագրային կառավարման, եւ 3 միլիարդ դոլար ըստ տվյալների, որը հրապարակվել են արդեն, դրա դիմաց Ադրբեջանը այդքան գումար է ստացել, եւ այս չակերտավոր պահպան կոչեցյալները, որ փորձում են ճանապարհ բացել դեպի Կաշեն և խոսում են ինչ-որ մոնիտորինգի բանի մասին, դա առանց պատերազմի այդ տարածքները զավթելն է և բնապահպանության անվան տակ քաղաքական խնդիրներ և տնտեսական խնդիրներ լուծելը։ Եվ պատահական չի, որ միջազգային կորպորացիան է ներգրավում, որպեսզի իրենց դիրքերը ավելի ուժեղ լինեն և սատարեն իրենց հենց այդ երկրները։